Ողջույն, սիրելիներ։ Ամերիկայի Միացյալ Նահանգներու Արևմտյան Թեմի ասկային առաջնորդարանի եկեղեցին հայկական հայդակրեն օրդնափեր եւ եկեղեցիկ գիրակեմը գմախտեմ ձեր բոլորին։ Ինչպես գիտեք, 27 հունիս 2022-ին Արևմտյան Թեմի առաջնորդ Քերաշնորդ Երթորկոմ Սրբազան Եպիսկոպոս Տոնոյան մեկնեցավ Անտիլիաս Լիբանան, մասնակցելու Միրոնի օրդության արարողության ընկերակցությամբ Միրոն օրդնեկի կնքը հայր ասկային բարձրության փող Ատենաբեդ Դիար Մեհեր Դեր Հովանեսյանի եւ իր սաբակներուն։ Նշենք, որ Միրոն օրդնեկի ընթացքին ասկային բարերար Դիար Գարո Էշկիան Պիապար Հայրաբեդին Նորին Սուրբ Օծություն Դեր Արամ Արաջին Հայրաբեդի Ամփովանին բռնողներեն մեկներ, իսկ Արևմտյան Թեմեն շուրջ 20 ասկայիններ ներկա կտվեցան սրբազան արարողության։ Ահա այս ապրումներով դոկորված մեր այսօրվա հայտակիրը ամբողջապես կնվիրենք Միրոն օրդնության արարողության։ Հայ եկեղեցին վերանորոգող ու մարդ անհատի հոգին մաքրող արարողությունը Սրբալույս Միրոնի օրդնությունը կատարվեցավ Անտիլիացի մայրաբանկի շրջապակի մեջ, որ ավանդության համաձայն դեղի գունինա 7 տարին անգամը։ Հասած է ժամը Միրոն օրդնության։ Մեծիդանը գիլիքյո կաթողիկոսության պատմության Անտիլիացական շրջանի 10-րդ Միրոն օրդնությունն է, որ կատարվեցավ։ Աշխարհի 4 անկյուններեն հայ եկեղեցվող հավատարիմ սավակներ եկած էին մասնակից դառնալու եւ դիտելու, թե ինչպես Կիլիկիո Սուրբ Աթորի Սրբազնակույն Արամ Արաջին Կաթողիկոսը Գրիգոր Լուսավորիչեն Սիս հասած Սրբալույս Միրոնը Անտիլիասի նոր Սուրբ Միրոնի մեջ կհեղու։ Արդարև, ուրբաթ 1 հուլիս 2022-ին երեկոյան ժամը 7-ին Նորին Սուրբ Օծություն Դեր Արամ Արաջին Վեհապար Հայրապետը Եպիսկոպոս Սաբեդի հանդերձավորումով դուրս եկավ վեհարանեն գլխավորելու եւ նախակահելու Սրբալույս Միրոնի օրդնության հայրապետական շքերտն ու արարողությունը։ Սուրբ Գրիգոր Լուսավորչի աճը պահպանող պատմական արքը շալգող երկու հոգևորականներ՝ Սուրբ Էջմիածնի Միրոնը, Հին Միրոնը, Փալասանը եւ Վարդի յուղը բռնող եպիսկոպոսներ եւ միապան հայրեր, հանդիսավոր թափոր կազմած հասան մայր դաճարի մուտքին բարձրացած Սուրբ Խորան։ Բազմահազար ուխտավորներ արդեն օրեր առաջ սկսած էին ժամանել Անտիլիասի մայրաբանկ Հայաստանեն եւ Սփյուռքի զանազան քաղուտներեն։ Ուխտավորների ու ներկայությամբ առավել եւս գեղեցկացած էր Անտիլիասի մայրաբանկի շրջապակը։ Հոստիվով հավատացյալների ու ներկայությունը կհաստատեր մեր ժողովրդի ամուր կապվածությունն ու հավատարմությունը հայ եկեղեցվող Մեծիդան Անգլիկյո Կաթողիկոսության եւ անոր հավատքի առաքելության նկատմամբ։ Սրբալույս Միրոնի օրդնության արարողության նախակահեց Նորին Սուրբ Օծություն Դեր Արամ Արաջին Վեհապար Հայրապետը։ Մեծիդան Անգլիկյո Կաթողիկոսության թեմակալ առաջնորդներու շարքին սրբազան արարողության իրենց մասնակցությունը բերին ամենան հայոց կաթողիկոսության եւ Կոստանդնուպոլսո հայոց պատրիարքության ներկայացուցիչներ։ Սրբազան արարողության ներկա եւ աղոթագից էին զանազան եկեղեցիներու Ասորի եկեղեցու բետ Նորին Սրբություն Աֆրամ II պատրիարքը, Ֆրանսիս Պապին անձնական ներկայացուցիչը, ինչպես նաև Ղպտի ուղաբար, Մարոնիտ, Հույն ուղաբար, Հույն կաթոլիկ, Ասորի կաթոլիկ, Հայ կաթոլիկ, Քաղթիացի, ավդարանական եկեղեցուներու ներկայացուցիչներ։ Ներկա են նաև պետական բարձրաստիճան անձնավորություններ, Լիբանանի մոտ Հայաստանի Հանրապետության դեսպանը, ասկային կենտրոնական բարձրության անդամներ, մարմիններու եւ միութիանց ներկայացուցիչներ եւ մեծ թիվով հավատացյալ ուխտավորներ։ Զանազան եկեղեցիներու բետերը, որոնք չգրցան անցամբ եւ կամ ներկայացուցիչներու միջոցով ներկա գտնվել արարողության, շնորհավորական հնամակներ հղեցին Վեհապար Հայրապետին։ Միրոն օրդնեկի արարողության երկեցողությունը կատարեց Կաթողիկոսորանի շնորհալի երջախումբը ղեկավարությամբ հոգեշնոր Դերզավեն Վարդապետ Նաճարյանի։ Արարողությունը ընթացավ աստվածաշնչական
եւ աղոթքներու ընթերցումներով վիապար հայրաբերին ու մասնակից եպիսկոպոսներու կողմէ աղերսելով աստվածային օրդնություն ու Սուրբ Հոգին ներգործություն։ Սրբ Փալուս Միրոնի պատմական գացային գաղափարիչը բացվեցավ եւ արարողաբետ Քերաշնոր Տեր Մագար եպիսկոպոս Աշկարյանի հրավերով եպիսկոպոսները հերթապար վիապար հայրաբերին հասնեցին Անուշապուր Վարդի յուղն ու փալասանը, որ հատուկ աղոթներու ընթերցումով նորին Սուրբ Օծությունը խառնեց նոր Միրոնին, ապա ան նոր Միրոնին խառնեց Սուրբ Էջմիածնի Միրոնը ի նշան հայ եկեղեցու անկախտելի միության, եւ վերջապես Միրոնաթափ աղավնիին ընդմեջեն վիապար հայրաբերը հեղուց երամեծար հայրաբերներուն ցերկով պատրաստված հին Միրոնը, ավարտին նորին Սրբությունը հայ եկեղեցու հավատքի հոր Սուրբ Գրիգոր Լուսավորիչ հայրաբերի աչով օրհնեց Միրոնն ու ներկա հազարավոր ժողովուրդը։ Surhachisev, Amen, Amen, Jesus.
Atoban krikori lo savorci amvam porie Eva par hor ye vor tvoye hok vun sarapo Oh.
այսույթը ցետմե զիշ նորեցիր, որբեսի հոգիներու ջարակայտ դառնա, միտքերուն լուսավորություն, երեսներուն խաչագնքում, շրթունքներուն պաշտպան, հոգիներուն զորություն, թևերուն դեմ հաղթո, ցավերու պարադիչ, գույսերուն բահբանություն, մանուկներուն աջում, ձերերուն սնուցում, նվիրյալներուն ծերնատրիչ և տակավորներուն բսակ, որովհետև այս օրդնապարնյալ միրոնը հրաշքներ գկործե և սկանչելիքներ ու զարմանալի բժշկություններ գկադարե։ Այս Սուրբ յուղը, որկու իմաստությամբ գարկեցիր ով Հիսուս, նաև մարգարեները գոծե, արաքյալները գհանե, վարդապետներ գպատրաստե և մեր մեղանչական բնության ծնունդներուն վերստին ծնունդ տալով Աստուծո որդիներ գտարցնե։ Եվ այս կյանքի մեջ մաքուր գենցաղի հետևողները, այս օծությամբ հրաշալիորեն ու երկնային բարձրությանդ հաղորդագից գտարցնե։ Որովհետև այս բոլոր բարգևները ու շնորհքները են ով օրհնապանյալ որդի Աստուծո, թուն ինքդ տնորինե, որ մեր աղաչանքներ իրենց բարի գադարումը գտնելով քեզ փառավորելու պատճառը լավ, և շնորե, որ մեղավորներուս համար այս լուսանույթ ցեթը աներևույթ մեր վերքերուն բժշկության առիթը լավ, Վիշապին մահացու թույներուն պատճառած վերքերուն վրա գաթեցուր փրկության այս յուղեն, ասով ողորմե մեզի, կավություն դուր, բժշկություն բարգևե, շնորհք պատրաստե, երանություն արադացերնե, ասով օծվողները թող հարսի մեզ փառավոր գերբով բջնվին ու զարդարվին իրենց հոգիով, աստվածային այս կրակը թող Քուրամը լա իրեն մոտեցողներուն համար, հող մեզ անոր մեջ մխելով գրգին երացնե, ոչ թե այրելու, այլ մաքրելու համար, ոչ թե անմաքուր բահված ըլլալուն համար մեզ խավարին թադաբարդելու, այլ լույսով բայձարացնելու համար։ Նորին Սուրբ Օծություն դեր քարիքի երկրորդ ամենան հայոց կաթողիկոսին ողջունի խոսքը փոխանցեց Կերաշնոր դեր Մուշեղ եպիսկոպոս Բաբայանը, ան արամ առաջին վեապար հայրաբերին փոխանցեց եղբայրական ողջույնները, իսկ ներկա հոգևորական ստասուն և հավատացյալ ժողովուրդին հայրաբետական օրդություններն ու սերը։ Հոգեբարար առողջության ավարտին սրբազնակույն հայրաբետը բազմահազար ներկա հավատացյալներուն և արփանյակային ուղագի հերարցակումի ճամփով աշխարի 4 ծակերուն մեր ժողովրդի զավակներուն իր հայրաբետական հոգեշունչ պատգամը հղեց։ Վեապար հայրաբետը խոսելով Սուրբ Միրոնի մասին ասավ. Կարելի չէ հասկնալ հայ եկեղեցու կյանքն ու առաքելությունը, խորհուրդն ու պատգամը առանց Սուրբ Միրոնին, հայապույր Միրոնին։ Կարելի չէ հասկնալ պատմության ահավոր փոթորիկներու մեջ հրաշքը հայ ժողովրդի քոյության առանց հրաշակործ Միրոնին։ Հետևաբար սոսկ դիսական արարողությունը չէ Միրոնի օրհնությունը, ան Աստուծո էջքն է երգիր ու մարդում բարձրացումը երգինք։ Աստուծո ու մարդու հաղորդության քերակույն բահն է Միրոնի օրհնությունը, Սուրբ Հոգվով երկնարար շնորհքներու ներկործությամբ։ Մեր ազգին հոգևոր բայձարագերբումի և ազգային վերանորոգման բահ է Միրոնի օրհնությունը, մեր հոգևոր ու ազգային ավանդություններու, արժեքներու
ու աբրումներու միախարնումով։ Խոր է իմաստը և հրաշազան խորուրդը հայու սրպալույս միրոնին։ Աստուծո ստեղծակրծության պարիքները գան միրոնի մեջ, ծետի գողքին ավելի կան 40 ձաղիքներու և հումդերու ներթաշնակ միացունումով։ Իր նյութեղեն կոյութենեն անդին, երկնային սրպության ծողն է միրոնը մեր մեղաբարդ գյանքին վրա, ու երկնային լույսին ճարակայտը մեր խավար երգնքին վերև։ Աստվածաշնչական ձագում ունեցող միրոնին հետ մեր ժողովուրդը շաղախած է իր հավատն ու հույսը, իր հայրենիքին հողն ու քարը, իր ինքնությունն ու լինելությունը։ Միրոնին հետ միացուլված են հոգեմտավոր երգունքները մեր հայրաբետներում, ու երգինք բարձրացող աղոթքները մեր սուրբերում։ Միրոնին հետ նույնացած է մեր ողջ ազգը իր ոգեղեն արժեքներով, հոգեկան ջենջերումներով, մտքի խոյանքներով, արյան վգայությամբ, իր քողկոթայով ու հարությամբ։ Այլ խոսքով, սրբալույս միրոնը խդացումն է մեր թարավոր պատմության, իր փառքի ու արյան էջերով, իր հոգիի ու մտքի սկաներով։ Լոգ ձիսական կործածության համար սամանված նյութ չէ միրոնը հայ եգեգեցվո ու հայ ժողովուրդին համար, հայը երկնային շնորհներով զարդարող ու առաքինություններով թրձող ուժ է ան, Սուրբ հոգվո շոշապելի ներգայությունն է Սուրբ միրոնը մեր գյանքին մեջ։ Այսպես հավատացած է մեր ժողովուրդը հայոց երկրորդ լուսավորիչ Սուրբ Գրիգոր լուսավորիչեն սկսյալ, իր գյանքի մռայլտ է ուրախ օրերում, իր պատմության արյունոտ է ձաղգավետ ճամփաներում վրա, հավատքի աչկերով մեր ժողովուրդը նայած է միրոնին, հավատքի քայլերով մոտեցած է անոր, հավատքի զորությամբ ստացած է միրոնի թրոշմը, անոր մեջ տեսնելով Սուրբ հոգվո գենսավորիչ, վերանորոքիչ, փուժիչ ու բայձարագերբիչ ներգործությունը։ Իր շնորհապաշխ զորությամբ թարեր շարունակ սրբալույս միրոնը թարցած է աստվածային օրհնություն մեր գյանքի երգնքին վերև, երկնային բահաբան վտանգներում թիմած, հզոր վահան չարին ու չարիքին տեմ, անուշափույր պալասան մեր վերքերում ու ցավերում։ Հայրաբերը իր խոսքը շարունակելով նշեց, թե միրնափույր այս բահը մեր հոգևոր կյանքի վերանորոգման, մեր ազգային ինքնության վերահաստատման բահ է ու միաժամանակ երկնային հրավեր
Askin Mironatroshm Zabaknerun, Yev Aba Hortorets Hayortinera Aselov. Manatshek Havadarim Sireli Zabakner Hay Azgin Tser Jaktim Vra Troshmovat Sur Mironin Anor Horurtin Anor Batkamim Uhramayaganim. Մնացեք հավատարիմ սրբալույս Միրոնի հավերժական պատգամին։ Սրբալույս Միրոնով մենք միագամ ենք և հզոր։ Սրբալույս Միրոնով Հայաստանը, Արցախը և Սպյուրքը անպաժանելի մեկ ամբողջություն է Սրբալույս Միրոնով մենք դեպի հաղթական աբակա ընթացող ազգ ենք Իր պատգամի ավարտին նորին Սուրբ Օձությունը ծնգաճոկ աղոթ վերարակեց ամենագալ Աստծո խնդրելով Սուրբ Հոգվո շնորհները Ով դեր Թող այս Միրոնը երկնային օրհնությամբ շաղախե մեր ժողովրդի զավակներուն կյանքի օրերը, մեր մտածումներն ու գործերը։ Թող այս Միրոնը սրբություն ցողե տեսանելի ու անտեսանելի մեղքերով լեցուն մեր գյանքին վրա, թող այս Միրոնի օձումով մեր մանուկներուն գյանքը Սուրբ Հոգվո շնորհներով ծաղկի, մեր հոգևոր մշակները գոչումի խոր գիտակցությամբ կատարեն իրենց Քրիստոսադուր առաքելությունը, Մեր եկեղեցիները պայծառանան հավատացյալներու աղոթքով ու մասնակցությամբ։ Թող այս Միրոնի հպումով հիվանդները բուժվին, չարիքները հեռանան ու չարերը բարդվին։ Թող այս Միրոնը լուսավոր է մեր գյանքի խավար երկինքը ու մոլոր ճամպաները։ Թող այս Միրոնը սրբե մեր հոգիները, մաքրե մեր սրդերը և օրհնե մեր գյանքը։ Թող այս Միրոնը ով դեր, համախմբե Հայաստանի, Արցախի և Սպյուրքի մեր ժողովրդի զավակները, մեկ ազգի, մեկ հայրենիքի և մեր ժողովրդի քերակույն ու ընդհանրական արժեքներու շուրջ, մեր պատմության այս ճակատագրական հանգրվանին։ Թող այս սրբալույս Միրոնը դառնա հավերժահոս աղբյուր երկնային հարիքներու հոգևոր վերածննդյան, ազգային միասնության և հավերժահաղթ հայության աժմ Եվ միշտ եւ ավիդյանս հավիդենից ամեն Այնուհանդերձ իր ողջույնի խոսքի մեջ ասորի եկեղեցով բետ նորին սրբություն Աֆրամ II պատրիարքը հայտնեց թե հագարակ աշխարհին թիմակրված մարդահրավերներուն քրիստոնյա եկեղեցիները միասնաբար կփորձեն թիմակայել բոլոր տեսակի դժվարությունները անվերհիշեց հայ եւ ասորի ժողովուրդներուն եւ եկեղեցիներուն ունեցած թարավոր հարաբերությունը շեշտելով որ Սրբալույս Միրոնի օրհնության այս արարողությունը
Արիդ կնձայե վերանորոգելու երկու եկեղեցիներու եւ ժողովուրդներու միջև քոյություն ունեցող եղբայրական ոգին։ Պատրիարքի խոսքեն ետք Ֆրանսիս Բաբին ողջույնի խոսքը փոխանցեց բաբական ներգայացուցիչը։ Բաբը իր ողջույնի խոսքի մեջ անդրադարձավ Վատիկանի եւ Մեծի Դան Կիլիկիո կաթողիկոսության միջև քոյություն ունեցող սերտ հարաբերության եւ իր աղոթքը միացուց Անտիլիասի մայրաբանկի մեջ հավաքված ուխտավոր ժողովրդին։ Սրբալույս Միրոնի օրդության առարողությունը իր ավարտին հասավ Վեապար Հայրաբեդին պահպանիչ աղոթքով, Կիլիկիա քայլերքով եւ ի վեհբարձած ու Կիլիկյան ուխտի հայրաբեդական մաղթերքներով։
եղերուկ իշնորհած Սուրբ Հոգուն երթայք խաղությամբ եւ դեր Հիսուս Քրիստոս եղիցի ընձեզ եւ ան ամենեսյանդ ամեն Ասկային առաջնորդարանի Սուրբ Տրտակ եւ Սուրբ Աշխեն Մադրան Դոնին Արիթով եպիսկոպոսական հանդիսավոր Սուրբ եւ Ամմահ Պատարագ Միգմատուցե թեմակալ առաջնորդ Գերաշնորհ Դերթորքոմ Սրբազան եպիսկոպոս Տոնոյան Հնդածս Սրբազան առողջության նորին Սուրբ Օձություն դեր Արամ առաջին Կաթողիկոսի օրդնած նոր միրոնով պիտի կատարվի անցանիկ ճուրօրդներ Արեմտյան Ամերիկայի տարածքեն ներս առողջության ավարտին Առաջնորդ Սրբազանը պիտի կատարի մտաղի օրդություն։ Մեր հավատացյալ ժողովուրդը հրավիրված է ներկա գտնվելու հոգեբարար եւ մեծահանդես արարողության, որտեղի պիտի ունենա Կիրակի 17 հուլիս 2022-ին ասկային առաջնորդարանեն ներս։ Կազմակերպությամբ Լիբանանի հայոց թեմի ասկային առաջնորդարանին շաբաթ 2 հուլիսին երկուան ժամը 7:30-ին Կասիլիկի Սուրբ Հոգի համալսարանի հանդիսասրահի մեջ Տեղի ունեցավ Մեծդանի Կիլիկյո Նորին Սուրբ Օձություն դեր Արամ առաջին Սրբազնակույն Վիապար Կաթողիկոսին քաղաքալության 25 ամյակի նվիրված ծերնարկ ներկայությամբ Լիբանանի եւ Սպիրկի դրածքին գտնվող թեմակալ առաջնորդներու նախքին եւ ներկա նախարարներու պետական երեսփոխաններու ասկային կենտրոնական վարչության եւ Լիբանանի թեմի ասկային վարչության միության եւ բատկան մարմիններու ներկայացուցիչներու Կանա հայրերու եւ հրավիրյալներու Կաթողիկոսարանի շնորհալի նարեգացի եւ արմաշ երճախումբերը հանդես եկան փուչմն երկերով ներկաները հայ չինչ երկին ու երաշխիության հաղորդագից դարձնելով Հաջորդ օր Կիրակի 3 հուլիսին Անտիլիասի Մայրավանքի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ Մարդաճարի մեջ մատուցված Սուրբ եւ Ամմահ Պատարագի ընթացքին կատարվեցավ հայրապետական մաղթանք Նորին Սուրբ Օձություն դեր Արամ առաջին Վիապար Հայրապետին Կաթողիկոս ընտրության եւ Օծման 27-րդ տարեդարձին առիթով։ Մեծդանի Կիլիկյո Կաթողիկոսության ուղղյալ միապան հայրեր Սուրբ Խորանեն ընթերցեցին ավետարանական հատվածներ եւ աղոթքներ, քողություն ու փառք տալով Աստծո եւ աղեսելով, որ Տերը Հայրապետին առողջ ու ծառայությամբ փեղուն երկար կյանք բարգեւե, իսկ հայ եկեղեցվո Եվի մասնավորի Մեծդանի Կիլիկյո Կաթողիկոսության անսասանություն Հայրապետին նախակայությամբ Սուրբ Պատարագը մատուցեց Կաթողիկոսարանի քրիստոնեական թատերագության Փաշամունքի վարիչ Գերաշնորհ Դերմագար Եպիսկոպոս Աշկարյանը իսկ հավոր բացաճի քարոզեց Կիլիկյան Մատենատարանի դեսուչ Գերաշնորհ Տերշահան Արքեպիսկոպոս Սարգսյանը որ իր քարոզի մեջ մատնանշեց թե Կիլիկյան Սուրբ Աթորը նոր փայլ ու հմայք ստացավ Վիապար Հայրապետով որ իր ծառայության 27 տարիները լեցուց եւ կշարունակի լեցնել մեզ հարստացնող այնպիսի իրակորձուներով զորս հայրապետական մաղթանքի առիթով արդասանված որևէ խոսքի մեջ կարելի չէ ամփոփել վիապարը ոչ միայն մեր բանության եզակի նկատվող անձերը մեկն է այլ գլխակիր եզակի վիապարն է արես շատ
Առողջ ու արկասապեր երկար դարիներու մաղթանքով կարուսիչ Սրբազանը ավարտեց իր խոսքը։ Երկուշաբթի 4 և երեքշաբթի 5 հուլիսին նախագահության Վիապար Հայրաբեդին, Հայրաբեդանիս Անտիլիասի Մայրավանքի Վիհարանի դահլիճին և Կիլիկիա թանգարանի սրահի մեջ կայացավ Մեծդանի Կիլիկիո Կաթողիկոսյան միապանական ընդհանուր ժողովը։ Վիապար Հայրաբեդին նախագահությամբ ու միապան հայրերու մասնակցությամբ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ մարտաճարի մեջ տեղի ունեցած ժամերկության ավարտին հոգեհանգստյան բաշտոն կատարվեցավ անցնող դարիներուն Կիլիկիան ուխտի միապանութենեն արհավետ հերացած Վախչանյալ միապաններու հոգիներուն համար։ Եկեղեցական արարողութենեն ետք Վիհարանի դահլիճի մեջ դերունական աղոթքով սկիզբ առավ միապանական ընդհանուր ժողովի բացման նիստը։ Վիապար Հայրաբեդը իր հայրական խոսքի մեջ նշեց, որ միապանական ընդհանուր ժողովի նպատակն է իբրե Մեծդանի Կիլիկիո Կաթողիկոսության ուխտյալ միապանները միասնապար քննել, անդրադառնալ և բարձրացան մտածել և լուծումներու մասին խորհիլ ներկա ժամանակներուն եկեղեցին, եկեղեցականին ու մեր ժողովրդին կյանքը հուսող խնդիրներու և մարդահրավերներու մասին։ Վիապար Հայրաբեդը անդրադարձավ միապանության անդամներուն վարկակցերուն և նոր օրերու պայմաններու հարցերը լուսարձակի տակ բերավ, հորդորելով հատկապես նոր սերունդի միապանները, պահպանելու Կիլիկիան միապանի ավանդական գեցվածքներն ու ըմբռնումները հոգևորական ասպարեզին նկատմամբ։ Վերջապես միապան հայրերու միջև սիրո և եղբայրության ըսկացումներում անբարապմտման կարևորությունը շեշտեց նորին Սուրբ Օծությունը։ Մեծդանի Կիլիկիո Կաթողիկոսության թբրեվանքը դարակութենեն 91 դարիներ ետ տակավին գշարունակե իր եկեղեցանվեր և ասկանվեր ծրայությունը։ Առայդ, թբրեվանքը 2021-2022 գրթական ուսումնական դարեշրջանը փոլորեց ընծայափերելով թբիրներ, կիսասարգավակներ, սարգավակներ և նվիրյալ 3 կուսակրոն կահանաներ։ Կիրակի 3 հուլիսի երեկոյան Բիկվայայի Սուրբ Աստվածածնի վանքին մեջ բարձրացած եղերնի նահատակած հուշարձանին լանջերուն և Սարդարապետի Հերոսամարտի հուշահամալիրի գրտնաբատկերին կողքին նախագահության Վիապար Հայրաբեդին տեղի ունեցավ թբրեվանքի 91-րդ հունցքին ավարտական հանդեսը, որուն ներկա էին Կիլիկիո միապանության հայրեր, ուսուցիչներ, Սրբալույս Միրոնի օրդության արարողության համար Անտիլիասի Մայրավանք ժամանած ուխտավորներ և թբրեվանքի առաքելության հավատացող բարերարներ ու բարեկամներ։ Հանդեսը սկիզբ առավ թբրեվանքի քայլերքով, որմէ երգսաները ասմուկներով ու երկերով հանդես եկան ներկայացնելով հայկական մշակութային բադարիքներ։
Վեապար Հայրաբեդը իր խոսքի մեջ շեշտեց, թբրեվանքին սոս կրթական հաստատությունը ըլլալեն անդին մարդագետ հնոց ըլլալը նշելով։ Թբրեվանքը մարդ պատրաստող հոգևոր կենտրոն է։ Թբրեվանքը գլխաքիր մարդու պատրաստության լծված հոգեմտավոր սրբավայր է։ Այսպես եղավ թբրեվանքը և կշարունակե այսպես մնալ։ Այս է թբրեվանքին ինքնությունը, նկարակիրը, գոչումը։ Անդրադառնալով ցեղասպանութենեն ետք մարդու պատրաստության հրամայականին, նորին սրբություն հաստատեց, որ թբրեվանքը վեապար հայրապետներու աջակցությամբ միշտ լծված եղած է հավատք, նվիրում, սեր և հանցնարություն ունեցող գլխաքիր մարդ պատրաստելու աշխատանքին, ավելցնելով, որ անոնք որոնք թբրեվանքին անցած են, Գաբրին թբրեվանքը, որև թբրեվանքը անցյալ չէ, այլ միշտ ներկա է։ Քրիստոս իր աշակերտները կազմավորեց, իր աշակերտները Հիսուս Քրիստոս թբրոցին մեջ, Հիսուս Քրիստոս թբրեվանքի մեջ կազմավորվեցան առաքելության համար։ Եվ իր երկրավոր կյանքի ավարտին Քրիստոս աշակերտներուն ասավ. Կացեք աշխարհի բոլոր կողմերը, քարոզեցեք, տարածեցեք, ինչ որ սորվեցաք, ինչ որ լսեցիք ինձ մեջ։ Եվ ահավասիք այս երեք տղակը, ինչպես մենք բոլորս, ինչ որ թվրևանք են արինք, ժողովուրդին պիտի դանինք։ Հաճախ ես գշեշտեմ, թե եկեղեցին ժողովուրդն է, ժողովուրդի համայնական կյանքն է, եկեղեցին իր էությամբ առաքելություն է, ծառայություն է և հոգևորականին գոչումը այս է։ Սիրելի ընձայյալներ, դուք պիտի երթաք մեր ժողովուրդին, ձեր փառքը, ձեր բադիվը, ձեր բարդքը պիտի լա միայն ու միայն մեր ժողովուրդին ծառայել, ուր որ գարիք կա, պահանջ կա, հոմբի երթակ, աղկադին, հիվանդին, զրգյալին, մոտ բիր երթակ, և բիրիդակ ինչ որ կարելի է դալ մեր ժողովուրդին, դուք ժողովուրդեն եկակ, և վերամարդացած ժողովուրդին երթակ, ծերնատրության ժամանակ կսվի, թե մեր մեջ են հին մարդը դուրս գել է և նոր մարդ կթարնա։ Եվ դուք նոր մարդ դարձած, պիտի երթաք մեր ժողովուրդին այս օրերում մանավանդ, երբ ավետարանի բացատրությամբ հունց փազում են, բայց մշակ սակավք, մարդու գարիքը ունին ոչ խոսող, ոչ պամպասող, ոչ կննատատող, ոչ ճարախոսություն կատարող, ոչ մենք կարիք ունինք կործող, ծարայող, հավատ ունեցող, սեր ունեցող, նվիրում ունեցող, հանցնարու մարդոց, մեր ազգին դակտապտերով դակտաբող, դեսլագան ունեցող, և մեր ժողովուրդի հավաքական կյանքին իր կործոն և նվիրյալ մասնակցությունը բերող մարդոց։ Սիրելիներ, այսօրվա մեր հաղորդումը գավարտենք փոխան աղոթքի ներկայացնելով լուսավոր թրվակը Միրոն Օրտնեկեն։ Այդ պահուն
նախախնամության մեկ օրնանք եղավ, երբ արարողության ընթացքին առաջնոց սրբազան հոր խույրին վրա թարեցան երկինքն ի վեր թրծված խումբը աղավնիներեն մեկ քանին, որոնք կարծես լայն խորհրդանիշը հոր Աստուծո օրհնարատ ներկայության արեմտյան թեմեն ներս առաջնոց սրբազան հոր անցին ըտմեջեն։ Սիրելիներ, թող օրհնված Սրբալույս Միրոնի օրհնությամբ համայն մարդկության միջև դիրեք խաղաղություն եւ մանավանդ մեր հայրենիքին փայլատեսիլ աբակա, Արցախին վերանգախություն, իսկ մեր նորահաս սերունդին անշեղ հաստատակամություն, ցտեսություն։